Սերժ Սարմազանը մեկ ու կես տարի առաջ Սերժ Սարգսյան անփոխարինելի էր եւ նրան առաջադրում էիք վարչապետ, քանի որ նրա փորձը եւ այդ ամբողջ նրա հայրենիքին մատուցած արժունը չէ։ Ինչու հիմա չկա նա ցուցակում, եթե այդքան կարևոր է նա փորձը։ Սերժ Սարգսյանը դերակատարությունը պետության բացատրել եմ։ Հիմա այլ իրավիճակ է, հիմա բոլորիս էլ պարզ է, որ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը չի գնում ընտրությունների իշխանությունը վերանվաճելու։ Բոլորիս էլ պարզ է, որ ընտրությունների ելքը առաջին տեղի կարխարոշված է։ Մենք լուստից չենք իջել, եւ առաջին տեղը եւ վարչապետի ընտրությունը կատարել է ժողովրդը հրապարակում, պարզապես այս դեկտեմբերի 9-ին այդ հրապարակի որոշումը պետք է լեգալացվի կամ լեգիտիմացվի ընդդրատեղամասերում։ Այսքան մարդ կա, թույլ տվեք ավարտեմ, հա։ Այսքան մարդ կա, ինչ որ մեկը կասկածում է, որ իմ քայլը հաղթելու է, ես չեմ կասկածում, եւ որևէ մեկը չի կասկածում։ Մենք մասնակցում ենք ընտրությունների որպես ընդդիմադիր իրական բևեր ձևավորելու, որովհետեւ յուրաքանչյուր ժողովրդավարական երկրում անհրաժեշտ է գաղափարական սկզբունքային ընդդիմություն, իսկ այս 6 ամիսների ընթացքում բացառության որոշ դեպքերի հայերապողական դաշնակցության որևէ խորհրդարանական այլ ուժ հանդես չի եկել գաղափարական սկզբունքային պրինցիպիալ եւ փաստակված դիրքերից Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, եւ մենք գնում ենք ընտրությունների իրական ընդդիմադիր բևեռ ձևավորելու համար, որպեսզի Հայաստանում բազմագարտությունը հաղթանակի։